Վերցեց Արեմդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Այսօր Արեմդյան Հայաստանի անկախության օրն է։ Արեմդյան Հայաստանի մերձին բնապահպանական աղետ տեղի ունեցած է։ Արցախի Վարդացոր գյուղը այսօր համայնքին մեջ կապրին հավատով։ Ստեփանագերդ, Ադրբեջանը Թուրքիա թելադրանքով գործե ապամոնտաժել Արցախյան հակամարտության կարգավորման մեխանիզմը։ Ադրբեջանցիները Շուշիի գնաց ժամի տարածքին ճաշարան կառուցած են։ Վանի քյուղատնտեսությունն ու անասնապահությունը մեծ ճգնաժամ կապրի։ Այսօր Հրանտ ինքի հիշատակման օրն է։ Ճանաչենք Արեմդյան Հայաստանի պատմական վայրերը։ Բողոս Նուբարպաշան 1919 թվականի փետրվարի 26-ին Վերսալի խաղաղության միջոցառումին հուշակիր ներկայացուց և 1919 թվականի մայիսի 15-ին կառավարություն ձևավորեց։ Այն պաշտոնապես ճանաչվեցավ 1920 թվականի հունվարի 19-ին ռուսական հրամանակիրով։ Բողոս Նուբարպաշայի չանքերը 1919 թվականի մայիսի 15-ին Միացյալ Հայաստանի կառավարությունը ստեղծել է ետք։ Արեմդյան Հայաստանի իշխանությունն այսօր, ինչպես գիտենք, 1920 թվականին ջանցված Հայաստան պետության շարունակությունն է, որը անկախացված է Ռուսաստանեն 1919 թվականի հունվարի 11-ին, այնուհետև Հայաստանի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետության տարածքին մեջ։ Արեմդյան Հայաստանը դեֆակտո միդումնավոր փաստացի ճանաչվեցավ 1920 թվականի հունվարի 19-ին հետևյալ պայմաններով։ Այս կառավարական գազմավորման հիման վրա 1920 թվականի հունվարի 27-ին խաղաղության միջոցառման գլխավոր քարտուղարությունը հայաստանի պատվիրակության նախագահային խորհուրդ տվավ, որ 1920 թվականի հունվարի 19-ի նստաշրջանի քերակույն խորհուրդը ընդունած է հետևյալ երկու որոշումները. Որ հայկական պետության կառավարությունը ջանցվի դեֆակտո կառավարություն, որ այս ճանաչումը չի կանխորոշի այս պետության հնարավոր սահմաններու հարցը, Արցախը, Նախիջևանը, Ջավախքը, ներկայիս Կովկասյան հայկական հանրապետությունը, Գիլիկյան և Արեմդյան Հայաստանը եղած են Հայաստան պետության գազմին մեջ։ Արեմդյան Հայաստանի մերսի նահանգի Թորոսլար Քավարի տարածքին մեջ բայթած է Քրոմի հանքավայրի թափոններու ավազանը։ Թեև բարեփախտաբար սողանքի վայրին մեջ զոհեր և վիրավորներ չկան, դեղի ունեցածը բնապահպանական աղետ է, չնայած որ 5 օր է Քրոմի հանքավայրի թափոնները խառնված են Դելիչայ քեդին և Գսպարնան քեդի և անոր շրջակայքին գտնվող կենդանիներուն, իշխանություններն աղետի վերաբերյալ որևէ հայտարարություն չեն կատարված։ Թափոնները ձոբլեցվելու բարակային տարածաշրջանի մարդկանց առողջությանը լուրջ վտանգ կսպառնա, սակայն իշխանությունները գլրեն, որը անընդունելի է։ Պետության այսպիսի մոտեցումը, որը շրջակամիջավայրի թալանի արդյունք է, պետք է փոխվի։ Արեմդյան Հայաստանը գտադաբարդե իր տարածքին մեջ կատարված ցանկացած անօրինական և վտանգներով հղի գործունեություն, որը կհանգեցնե բնության կամ մշակութային օջախներու վնասվելուն, ոչնչացման կամ բնապահպանական աղետի։ Արցախ Հանրապետության ասկերանի շրջանի Վարդացոր համայնքը 254 բնակիչ ունի, այս մասին ասած է Վարդացորի համայնքապետ Սամվել Սարաջյանը։ Պատերազմեն ետ քյուղին տեղահանված 9 ընտանիք հաստատված է, անոնց դրամատրած բնակարանները վերանորոգված են, թբրոց կհաջախե 90 աշակերտ, նախաթբրոցական տարիքի շուրջ 60 երեխա կա քյուղին մեջ, սակայն մանկաբար դես չունինք, անհրաժեշտությունը շատ զգալի է, համայնքային կետրոնն ու բուժգետը կգործեն շենքային վատթար պայմաններով, հանդիսություններ ու սրահը քյուղացիներու չանքերով կառուցած ենք, քյուղի ճանապարհները բարեկարգ են, իսկ համայնքը մայրուղին գաբող ճանապարհը ոչ։ Ներկայացուցած է համայնքապետը, տեղեկացնելով, որ քյուղը գազաֆիկացված է և ապահովված էլեկտրաէներգիայով և չրամադակարարմամբ։ Խոսելով բնակչության սպառվածության մասին, համայնքի ղեկավարն ասաց, որ մոտ 95 հեկտար տարածքի և մոտ 450 հեկտար տարածք վարելահող մնացած է թշնամի դիրապետության դագանցած տարածքներուն մեջ, սակայն բնակիչները հաստատակամորեն կհաղթահարեն բոլոր խոչընդոտները և կքերաթասեն ապրիլ ու արարել հայրենիքի մեջ։ Ադրբեջանը Թուրքիայի թելադրանքով գործե ապամոնտաժել Ադրբեջանը Արցախյան հակամարտության կարգավորման գոյություն ունեցող մեխանիզմները։ Այս մասին ասավ Արցախի արտաքին գործերու նախարար Թավիթ Բաբայանը, մեկնաբանելով ԵԱՀԳ Մինսկի խումբի վերաբերյալ Ադրբեջանի նախագահի հայտարարությունները և ԵԱՀԳ-ի մեջ Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ Ալեքսանդր Լուկաշևիչի հայտարարությունը այն մասին, որ ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահ Երիագը չի կարող այցելել Արցախ։ Ադրբեջանցիների գանած ժամանունով հայտնի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցի տարածքին մեջ գտնվող հարագից կառույցը վերաձերեն ճաշարանի։ Այս մասին տեսանույթ հրապարակված է ադրբեջանական Telegram-ի ալիքներեն մեկի մեջ։
Հրաբարակված դեսանույթերուն մեջ գերեվի, որ գարույցը, որտեղ նախկին ժամանակ կարելի էր քնել սրբապատկերներ, այժմ հարմարավետ կահավորված է խնջույքներ կազմակերպելու համար։ Փուն եկեղեցի ճակատագիրը, որ ու քմփետը պատերազմի ժամանակ հիմնովին ավիրված էր, թերևս անհայտ է։ Կլիմայի փոփոխությունը ամենամեծ խնդիրն է, որու մասին աշխարհը գոհսի վերջերս, իսկ արևմտյան Հայաստանն ու Վանը գաբրին վերջին դարիներու ամենաչոր շրջանը։ Երաշտեն դուժած գյուղատնտեսության եւ անանսնապուծության ոլորտը գահանտիպի լուրջ խնդիրներու։ Վերջին դարիներուն անանսնագերի խնդիրեն յետք վարելիքի եւ բարարդանույթի ճգնաժամը նույնպես բացասապար ընդրադարձած է ոլորտի վրա։ Անբավարար առաջացությունը եւ մուտքային ծախսերու ավելացումը պատճառ դարձած է, որբեսի Վանի ֆերմերները հերթական անգամ հերանան արդատրութենեն։ Գյուղատնտեսական եւ անանսնապուծական Վան քաղաքին մեջ մուտքային ծախսերու անընդհատ աճը, վարելիքի եւ բարարդանույթերու ճգնաժամը կշարունակեն մնալ ամենամեծ խոչընդոտները գյուղատնտեսական արդատրության մեջ։ 15 տարի առաջ 2007 թվականի հունվարի 19-ին Կոստանդու Բոլիսի մեջ սպան նվեցավ Արևմտյան Հայաստանի զավակ Բոլսահայ մտավորական Ագոս Չապատաթերթի հիմնադիր և գլխավոր խմբագիր Հրանտ Դինքը։ Անը սպան նվեցավ Ագոս Թերթի խմբագրության մուտքի մոտ թուրք ազգայնական Օքյուն Սամաստի արձակած կրակոցեն։ Ողջ մարդկությունը մեկ անգամ եւս ականատես եղան թուրք ազգայնամոլ քաղաքարի հայադյացությանն ու անոր հետևանքին։ Անշուշտ առաջավոր մտավորականությունն ու ժողովրդավար հասարակությունը իր փողոքի ցայնը բարձրացուց կատարված ոճրախորձության թեմ, ցույց տալով իր համերաշխությունն ու աջակցությունը հայասկին, այնուամենայնիվ պետական մագարտակով համարժեք պատասխան չի դրվեցավ մարդասպանին ու կատարված ոճրին։ Միանշանակ հասկանալի է, որ հանցակործը առանցին չէր կազմակերպված այդ հանցանքը, ավելին հովանավորված եւ ուղղորդված ձեր պետության կողմ է։ Այսուհանդերձ Թուրքիան, ապացուցելով իր ցեղասպան եւ հագահայ քաղաքականությունը, մեկ անգամ եւս արիերեսվեց աշխարհի նախադինքի եւ բարձավանքի հետ։ Արևմտյան Հայաստանը, թադաբարդելով այս հրեշավոր սպանությունն ու անոր կազմակերպիչներուն, գիհիշե եւ բարձր կբահե Հրանտ Դինքի վար հիշադակը։ Արգնի Փերթակաղակ Արևմտյան Հայաստանի Ձոփ նահանգի Բաղնադուն Քավարին մեջ, Բաղին քեդի աչափնյագին բարձրացող դժվարամատույցների քաղաքին։ 1051 թվականին Հապելի որդի Հարաբիկ իշխանը Թավիթ, Լևոն եւ Կոստանդին եղբայրներու հետ Արգնի Փերթին մեջ հաջողությամբ թիմադրած է Բյուզանդական զորքին։ 1062 թվականին Արգնին գրաված է եւ սկալիորեն ավիրած են Սելջուկյան թուրքերը։ 1555 թվականեն անցած է Օսմանյան Թուրքիային, հետակային մտած է Տիգրանագերդի նահանգին մեջ։ 20-րդ դարի սկիզբ ուներ մոտ 3000 բնակչություն, գսպավեին երկրակորձությամբ, անանստաբահությամբ, արհեսներով եւ արևդուրով։ Ունեցած են եկեղեցի Սուրբ Սարգիս, Արքնիեն վեր անմաչելի ժայդի վրա պահպանված էր Սուրբ Աստվածածին գամարագապ քմփեթավոր վանքը։ Արքնի հայերու մեծ մասը զոհված է 1915 թվականի հայերու թեմիրակորձված ցեղասպանության ժամանակ, բրկվածները քաղտած են դարբեր երկիրներ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք ջավախեցի սիրուն աղջիկը ստեղծագործությունը։ Ջավախեցի սիրուն աղջիկ, սեք աբուլի ղանջի ծաղիկ, ջավախեցի սիրուն աղջիկ, սեք աբուլի ղանջի ծաղիկ, Դեսալոբագի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։